სამხრეთ ეკლესიებს სასუფსაქისის დღესასწაულთან დაკავშირებით, ამ დღესასწაულთან დაკავშირებით ყველა სამხრეთ ეკლესიებში ტარდება წირვა. დღესაც ჩვენს ეკლესიაში საღამოს 6 საათზე ჩატარდება წირვა. ანუ ჩვენ ახალგაზრდებმა გააკეთეს მარილიანი კვერები და ეს მარილიანი კვერები დაურიგდებათ ახალგაზრდებს. Յուրաքանչյուրտարի հայ առաքելական եկեցին մեծ շուքով տոնում է Սուրբ Սարգիս Սուրավարի տոնը, ով եղել է հայկական բանակի բարձրաստիճան զինվորական, մինչև սպարապետի կոչման է աջանացել, եւ իր փայլուն զինվորական ծառայության հետ մեկտեղ նաեւ կատարել է հոգևոր քարոշցություն եւ եկեղեցիների կառուցում։ Բայց եւ այնպես քրիստոնեությունը հալածող դեռ 4-րդ դարում քրիստոնեությունը հալածող կայսրերի ձեռքով նահատակվել է թե իր որդին Մարտիրոսը եւ թե Սուրբ Սարգիսը եւ թե իրենց հետ եղող 14 զինվորները։